Ողջույն բոլորին, եթերում Reality Comedy-ն է։ Մինչ կշարժվենք առաջ, կուզեմ ներկայացնեմ մեր հաղորդման երաժշտական պրոդյուսերներին՝ Էմանուել Հակոբյան և Բագրատ Տերտերյան։ Կապ չունի, թե դու ինչ ես երգում կամ ոնց ես երգում կամ ընդհանրապես կարողանում ես երգել, թե ոչ, AM Project-ը այն կարող է վերցնել և դարձնել մի հրաշալի երաժշտական կատարում։ AM Project, դիմավորեք։ Ինքը ուրա, ինքը լուրա, Տվեք իմ Գանձին։ Ինքը ուրա, ինքը լուրա, Տվեք իմ Գանձին, Տվեք, ինքը ուրա, ինքը լուրա, Տվեք իմ Գանձին։ Ինքը լուրա, Տվեք իմ Գանձին, Ինքը ուրա, ինքը լուրա,